պետք չի արջուկս քանի որ մենակ ենք ու ամեն ինչ լավ է արի բայց почему Normal giyinerek sakin. Ayşe söylüyor. Duvarına kaldım ya, aslında bir şey camdan mekaz kes. Herhalde suçsuz. Ay urem kes böyle. Ay. Kelek at çıkar buraya. Sus esurasinz böyle. Aprestay. Testimem aprestay, բայց ես սոված եմ։ Ես էլ եմ սոված։ Kelek normal at tutar istedim. Ձերս aprestaylı եկել են հաց ուտել, սով։ Ora sarat te xapım mı diyor. Esi. Եթե հիմա դու իշ չես հավատում, քո պրոբլեմն է, բայց նայ։ Եթե հիմա լավ հաց կերանք, տան նաբարի։ Ուրեմն դիմը ամուսնանում ես ու մերամիս։ Նա ես կատակ չեմ անում։ શું կատակ չեմ անում։ Համաձայն ես։ Չէ, ես չեմ հավատում։ Դե նայ, հրետան։ Փորձեմ դեսերտս նայ։ Իս սիրուն դեսերտ է էսի։ Անտի, համո, կաֆե, մեդլա, ամեն ինչ կա, կարասուտերս կշտանաս։ Ուզում ես։ Ձերս անում։ Կատակ եմ անում, դերում։ Բայց լուրջ հիմա քեզի սպասում է բեսամ անակնկալ։ Դոգերի։ Կանիլը ասամ։ Ես ուզում եմ քեզ ծեր խոստովանել։ Ես սիրում եմ քեզ, այ անչափահաս։ Բայց մի պայմանով, որ դու դառնաս 260 pound, ունես 5 օր ժամանակ, եթե դա չհասցրեցիր, ուրեմն ես քեզանից զզվում եմ։ Հիմա ինձ վերել է։ Ախտերես, ոչ եմ ուշացել։ Ոչ մի ժամանակ ես եկի ախտեր։ Սուս ինչա։ Տենում ես, ինգետ է խամթացի, ապրեսնա, ես խամթի տերնա, Մոնիկան էլ մեր սարքոյի ինգերուին հա, նախ իմ ներկա։ Իմ ներկա գերուին հա։ Արեք շուշասնի պատիկ հա։ Արի, տաբնել այն կա։ Գնաց։ Ոչ ես կարա։ Սեզ բան, մենակ ստեկա, գիտես, չէ։ Տենց է, գալիս ես կաֆել մետաղի խանութ խորովատ ես անում։ Էսի գլոչ չէ, թոնիրա չէ էսի։ Թոնիրա ինչ։ Դե թոնիրա էլի։ Ասա նորից նորմալ։ Թոնիր։ Ապե, ասամ թոնիր ինչ տարբեր է։ Ես լուսին եմ խաղում, հասկանում ես։ Ոսը լուսին որ չկա, հիմա ես եմ։ Կարճ հակած մտնում եմ։ Տատիկ ես տունի։ Դու խափան ես նայում, ախպեր ես։ Գրադա չէ որ ադոմ մոտիկ անվան բանի։ Դի խափան։ Անուշը կերել ադոմ մոտիկ անվան սոսին, խորան եմ գլով։ Դու յակ դուր հուրացման։ Բանիտ մանգալու։ Տաթոյի։ Հիմա ես էլ եմ նավի ու փիսիկի չեմ ասել։ Այդ է, որտեղ թոյի բանա, որ դու դեր սենարի Սիրեմ փորիկը։ Ներեմ ջոն։ Սասկանի ամսեգա։ Չեմ ասել։ Ես որդավան բանվեզ ամկազվեն, բայց սիրեմ էդ կո փորիկը։ Նա բերա, բարի ապորը։ Տատ ջան, դարան չիր, մի ժամա ես 100 դիգրյանոց արևի տակ չիրենք տա։ Բայց լավ տեղավորվել եք մեր տիապին։ Շատ լավ, վա, մեկը մեր տեղը լիներ։ Ֆիզիկս բարձր է, մենակ իզի չի բողոքում, տենում ես։ Ֆիզիկս կյանքից էլ է բողոքում, ամեն ինչից բողոքում է։ Հիմա ես չեմ ինչ-որ մանից է բողոքելու։ Ուրեմն ձմերուկը բերեցի, ձմերուկից բողոքեց, խորովածից բողոքեց, լավաշից բողոքեց։ Ես քեզ ավելին ասեմ, այս 100 դիգրին որ խփմա գլխիդ արտեք կտցնում ա քեզի։ Ինչ կարաս ասա։ Իսկ դու լուրջ եմ ասում, դες մի ասա, քեզի արևը չի կտցրել։ Դու ծմացովանից ես կտցրած ես, բանը։
US Armenia հեռուստաընկերության ամենառեյտինգային հաղորդումները YouTube-ում դիտելու համար պետք է բաժանորդագրվել US Armenia-ի YouTube-յան ալիքին, սեղմել subscribe կոճակը, չմոռանանք սեղմել նաև զանգակ կոճակը, որի միջոցով դուք կտեղեկանաք US Armenia-ի հրաշալի սերիալների նոր դիտմանը, այնպես որ եղեք տեղեկացված եւ բաց մի թողեք ձեր սիրելի հաղորդումները։ Գները շատ մատչելի են։ Մեկ անգամ այցելու դեպքում դուք կհամոզվեք, որ լավագույն սալիկները գտնվում են հենց մեզ մոտ։ Զանգահարեք 818 433 74 14։ Ապրես թանկ։ Հայաստանյան շունչն ու մթնոլորտը կարող եք գտնել միայն Full House-ում, որտեղ պատրաստված թարմ, համեղ եւ հայկական ուտեստները կգոհացնեն բոլորին։ Full House, միասին կերտենք անմոռանալի հիշողություններ։ Հայ համայնքում հայտնի Զիբութիկ կանացի հագուստների խանութ սրահը շարունակում է ներկայացնել ժամանակակից եւ նորաձև հագուստների լայն տեսականի իր Գլենդելի եւ Նորթ Հոլիվուդի մասնաճյուղերում։ Պոլիշ սրա։ Polish bar. Բար։ Հա, բար։ Ասած բարի մալ ակինգի գալիստեր։ Դա էլի քնալու ասա։ Ասած դու պոլիշ բար։ Ես խանգարում եմ։ Ես գիտեմ որ դու ես բար։ Պետք է տեսնել մատնահատը սրա։ Հասկանում ես։ Սա պոլիշ բար։ Ինչա դերեկա։ Հաճախ կայցելեմ ձեզ են ջան։ Հաճախ կայցելեմ ձեզ։ Անուն ինչա ձեր։ Մաշա չէր անում չէր յա։ Մոնիկա։ Մոնիկա մենակ Մոնիկա էր ասում։ Մոնիկա ջան։ Սիրուն է։ Դի չէ, գիտեմ ես, Սակոյի ճաշակը գիտեմ որն է։ Էսի հակի որ Սակոն հավանիկ ես։ Հաստատ կհավանի սրա։ Հա, Սակոն էսի հավանալու է ու քեզ այսօր հաստատ նշանալու է, գտնես։ Դու ես լսի։ Էդ է չէ ուզում։ Գնամ հագնեմ։ Այն տրիս դուսի չիմանա էլի հանգած։ Հա, չասես։ Գնա, չէ, գնա կոֆի։ Գնամ հագնեմ, այս իմ սայզն է։ Հա։ Մա։ Չէ, Մոնիկա։ Դա Մորից ասան։ Մորից չէ, քույր։ Էթա։ Դա ֆոսկա ցայլի։ Ստեյց արի գնա մոտիկացի, անի։ Գնա։ Եսի քեզի ոնց կսազի Մոնիկա։ Ես ես քեզ տենեմ դու մերն եմ կոմադավ չի։ Մոնիկա։ Ոնց է վերջանում, գցում եմ գեդին ու Թող մի ապից բան տանենք, ինչ են ասում։ Պատրաստում եմ որ սոսին։ Այս ես պտի տան։ Գնա։
Այս մի շարժեք, թե կներեք, մի հատ նորից կարի։ Արա, ոչ չի։ Հետո, Այդ խոտը բերանի։ Գնացինք։ Ներսից դուսար, գնա։ Լավն է։ լավ է, հերի կա։ Այս ոմացեք նույն։ Ապերին։ Որսալ տեսել կանաչի մասը։ Հետա խնդալու։ Կան, արի կասան փագի հարուսելի։ Այսօր ժամանակ կարա մի բան ասեմ, վայ, Ասայինչ։ ուզում ասեմ, որ քուրսկնի փիսիկիսել բերեմ, բայց կարող է չանա։ Կան չավա փիսիկիս։ Հետո ես չեմ ասում։ Դու ծաղում ես ինձ, ու բան չի բառը։ Վերջ, կհանդիպենք մյուս 5 շաբթի։ Կհանդիպենք մյուս 5 շաբթի, չէ։ Եթե ցանկանում եք դիտել Սոսիլոս ամենահումորային սիթքոմը անվճար, զրի, ուրեմն պետք է միանաք US Armenia YouTube-յան էջին։ Այս մատով սփռում եք subscribe կոճակը, նույն մատով սփռում եք զանգակ կոճակը եւ դառնում եք US Armenia մեծ ընտանիքի անդամ։ Եվ մեր ամենաթարմ նորություններն ու սերիալները վարկյանների ընթացքում հասանելի են ձեզ։ Շնորհակալություն, ինչքան տեսնենք հանդիպենք։